Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը ուղեր ցեղել Հայաստանի անկախության օրվա կապակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների անունից շնորհավորում եւ ջերմ բարեմաղթանքներ եմ հղում Հայաստանի ժողովրդին։ Որպես Հայաստանի անկախությունը ճանաչած առաջին երկիր, Միացյալ Նահանգները հպարտ է, որ շարունակում է աջակցել Հայաստանին, որը դառնում է մեր ժողովրդավարական համայնքի բարգավաճ անդամ, նշել է պետքարտուղարը։ Նա գոհունակություն է հայտնել, որ աշխատելով Միացյալ Նահանգների եւ միջազգային գործընկերների հետ Հայաստանը ստեղծել է ներառական տնտեսություն, որն ավելի ու ավելի տորեն կապված է աշխարհի հետ։ Վերջին 10 տարում Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև առևտրի ծավալը մոտ 2 անգամ աճել է։ Մենք աշխատում ենք Հայաստան էներգագիրների մատակարարումների դիվերսիֆիկացման եւ նրա ժողովրդի ու տարածաշրջանի էներգետիկ անվտանգության ապահովման ուղղությամբ, ասված է ուղերձում։ Բլինքենը շեշտել է, մարդկանց միջև կապերը, որոնք Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների հիմքն են, շարունակում են աճել եւ ամրապնդվել Միացյալ Նահանգներում ու ամբողջ աշխարհում հայկական մեծաթիվ սփյուռքի շնորհիվ։ Միասին աշխատելով մենք կարող ենք ավելի մեծ բարգավաճման հասնել մեր ժողովուրդների եւ ընդհանուր առմամբ տարածաշրջանի համար, հարավային Կովկասը դարձնելով ավելի կայուն եւ անվտանգ, շեշտել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Նա վստահեցրել է, որ այս նշանակալի օրը Միացյալ Նահանգներն անդրդվելի է հայ ժողովրդի ժողովրդավարական ձգտումներին, ինքնիշխանությանը, անկախությանը եւ տարածքային ամբողջականությանը սատարելու հարցում։ Մենք հարգում ենք լուրջ մարտահրավերների ժամանակ հաշվետու կառավարմանը եւ օրենքի գերակայությունը Հայաստանի հանձնառությունը, շարունակելու ենք պաշտպանել հարատեւ եւ արժանապատիվ խաղաղությունը հարավային Կովկասի տարածաշրջանում, եզրափակել է Բլինքենը։ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանին եւ հայ ժողովրդին։ Հանրապետության անկախության տոնի արթիվ հայտնում է Երևանում Մեծ Բրիտանիայի դեսպանատունը։ Գնահատում եմ մեր ժողովուրդների միջև կապը եւ հուսով եմ, որ մեր երկրները կշարունակեն սերտորեն գործակցել գլոբալ կարևոր խնդիրների շուրջ, լինի դա խաղաղություն եւ բարգավաճում, թե շրջակա միջավայր եւ կլիմայի փոփոխություն, նշել է նա։ Չարլզ III-ը հույս է հայտնել, որ երկկողմ շփումները կնպաստեն ապագա սերունդների բարօրությանը։ Ղազախստանի նախագահը եւս շնորհավորել է Հայաստանի անկախության օրվա արթիվ։ Կասիմ Ժոմարտ Տոկաևը նշել է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Հայաստանը մեծ հաջողությունների է հասել պետականաշինության, քաղաքացիների բարեկեցության ապահովման եւ միջազգային հեղինակության ամրապնդման գործում։ Հետևելով բարեկամության եւ փոխշահավետ գործակցության ոգուն, Կասիմ Ժոմարտ Տոկաևը վերահաստատել է իր հանձնառությունը հայ-ղազախական հարաբերությունների ամրապնդմանը։ Նախագահը Հայաստանի ղեկավարին մաղթել է հաջողություններ պատասխանատու պետական գործունեության մեջ, իսկ Հայաստանի ժողովրդին բարեկեցություն եւ առաջընթաց, ասված է Ղազախստանի նախագահի մամուլի ծառայության հաղորդագրության մեջ։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն էլ շնորհավորել է Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանին եւ հայ ժողովրդին անկախության օրվա արթիվ։ Բելարուսը եւ Հայաստանը կապված են բարեկամության ամուր կապերով, ընդհանուր պատմությամբ, ավանդական ընտանեկան եւ քրիստոնեական արժեքներով։ Մեր քաղաքացիներին համախմբում են հայրենական մեծ պատերազմում տարածաղ թանակը, Սպիտակի երկրաշարժի հետևանքների համատեղ հերոսական հաղթահարումը, ինտեգրման կառույցներին մասնակցությունը եւ սերտ գործարար կապերը, ասված է Բելարուսի նախագահի ուղերձում։ Լուկաշենկոն նաեւ վստահություն է հայտնել, որ ստեղծված վիճակում դիմակայելու եւ հաջողությամբ զարգանալու համար պետք է միավորվել եւ գործակցել։ Բելարուսի նախագահը վստահեցրել է, որ Մինսկը հետագայում եւս կշարունակի հանդես գալ Երևանի հետ փոխադարձ արգալից եւ կառուցողական երկխոսության ընդլայնման օգտին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։